Ողջույն այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի արտիստ Ռոման Պապայանը։ Գնացինք։ Успех построен на любви. Лебо Голд. Совсем я созрел до решений притворяться устал от таких отношений натуральный во всем и таким будет ужин я добавлю его он для этого нужен кетч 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 женщина слушай мужику нужен настоящий ужин Гурменя Гастромаркет Քո համերզամբյուղը Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկամ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Սավա, կոգնի բարձրացնել կյանքի դվորակը, խնայելով թե ժամանակդ, թե գումարդ։ Սավա մակրող միջոցներ։ Он чёрный. Он горячий. Он настоящий. Он любимый. Любимый Либо. Мой кофе. Роман? А? Քաղցածենք. Ողջույն, բայց պիտի խնդրեմ դուք դուրս գաք, Роман, որովհետև այնուամենայնիվ չհասկացա, մենք Խարբերտ եկանք, ուր եկանք, բավականին երկար ճանապարհ անցանք Երևանից մոտ 20 կիլոմետր, հա, 20 չկար երևի, 10-ը։ Համարյա 10-քանի կիլոմետր անում։ Սուրջան շատ հանգիստ, շատ լավ տեղ է։ Քաղաքում ապրելուց հետո այդ աշխուժությունը, այդ ձեներից հետո, այստեղ շատ հանգիստ է։ Իրոք այն որ աշխատանքից հետո գալիս ես տուն, լիարժեք հանգստանում ես։ Իմիջալոց ողջունել է այդ տենդենսը, շատերը քաղաքից փորձում են արդեն հեռանալ։ Եվ ավելի քաղաքից դուրս տարածներում ապրել, ասում են հանգիստ է, աղմուկ չկա, փոշին ավելի քիչ է, որտեղից հայտնաբերեցիք այս տարածքը, ով խորհուրդ տվեց։ Ոչ մի խորհուրդ չի տվել, պիտի ամուսնանայի, ինչ մեղքս ստացնեմ, ու ունեի, որ տուն լիներ, բնակվում էի Վարձով, ման էի գալիս Երևանին մոտ, Երևանի տարածքին մոտ տեղեր էի ման գալիս ու միակ տեղը, որ սենց ձգեց, թե քաղաք հասնելն է հեշտ, մի խոսքով ամենահարմար տեղը ես գտա։ Շինական աշխատանքները դեռ շարունակում եք, ձեր ավազնա, հա։ Այո, այո, մեր ավազնա, արդար կրտինքով եմ առել այդ ավազը։ Ձեր հայտնի լինելը չեք օգտագործում, որ այստեղ ասֆալտապատեն։ Ճիշտ ասած, մի քանի անգամ դիմել եք։ Դիմել եմ։ Մի քանի անգամ ասել եմ, հիմա իրանք էլ պատճառաբանում են, որ պիտի ջուր քաշվի, ոչ բոլորը ստեղ ջուր ունեն, ջուր քաշվի ու խոստացել են, որ ասֆալտ կլինի, հուսանք։ Կանքներս։ Համեցեք։ Քաղցած ենք։ Համեցեք, համեցեք, համով բան ենք սարքելու։ Հա, այս փոքրիկ մեքենան ձերն է։ Այո, ոնց է գալիս հասնում այստեղ։ Սա իմ երկրորդ մեքենան է։ Ռոման, 1, 2, 3, 4, 4 տեսախցիկ տեսա, ինչումն է բան, ինչու եք այսքան տեսախցիկ։ Տարածքը միշտ նկարում, հետևում, ինչ է կատարվում։ Ամեն դեպքում, չգիտեմ, ուշադրությունը լավ բան է։ Սա իմ փուճուր հա, մեքենան է, ինքը շատ հարմար, հիմնական իմ քաղաքային գործերը կատարում եմ փոքր մեքենայով։ Կանելը հեշտ է, չէ՞։ Շատ, ամենահարմարն է։ Բարև։ Ալֆա։ Հանգիստ, ալֆա, բետա, լողավազան ու մի հատ էլ շուն ունեի, անունը բետա էր, ուղղակի իրար չէին հասկանում։ Դե դրսի աշխատանքները դեռ չեմ կատարել, հիմնական այն որ ասում է, սկզբնական որոշել եմ տունը իդեալական սարքել ու հետո նոր արդեն կանցնեմ հողամասին։ Մրկատու այգի ունեք փաստորեն։ Հա, այգիս շատ լավն է, թուզ ունեմ, շլորների 4-5 տեսակ ունեմ, կարալյոք, պնդուկ, նուշի ծառեր են, խաղողների տեսականի կա, խնձոր, ծիրան։ Այսինքն բերք հավաքել եք արդեն։ Հա, բերք հավաքել եմ, ծառը կտրել եք, ինչի՞։ Ծառը կտրել եմ, դե արդեն ուզում եմ
մշակման փուլն է ծառերի, մի որոշ ժամանակ ստեղ մարդիկ չեն ապրել, եկա ու հասկացա ծառերի վիճակը խնամված չի, սկսել եմ խնամել։ Շատ հանդարտ է Միշալյոց, իսկապես, եթե գաղտնիք չի, որքան եք վճարել այս հողատարածքի և տան համար, թե տունը կառուցել եք, այսպես չէ, տունը կիսակառույց էր, տանը ու բանը հողին $20,000 եմ տվել։ Հետո ասում են դերասանները վատ են ապրում։ Դե վատ չեն ապրում, բայց վարկով եք։ Բայց վարկով են ապրում, բայց դե ոչինչ, հիմա այս պետության մեջ, հա, այս երկրում ոչ մի բան չես կարող առանց վարկի անել, հենց դասավորվել, ես էլ բացառություն չեղա ու վարկով գնեցի տունը, վարկով ռեմոնտ արեցի, սարքեցի։ Ոս թատրոնի աշխատավարձը բավականացրեց, որ բանկը վարկ տա ձեզ։ Դե իհարկե ոչ։ Թատրոնի աշխատավարձով միայն հաճախում ենք թատրոն։ Դե թատրոնը սիրում ենք առանց ծախսը, հա, վարելիքի թատրոնի մեր գնալ գալու ծախսն, հա։ Ռոման, բայց մաղալ չեմ տեսնում։ Ոն գալիս է։ Մենք քարծած ենք, հա, ուրա մաղալը, դրսի խոհանոցը։ Միակ նկատողությունն է, որ առաջնային անում են, դա որ մաղալ չեմ հասցրը սարքեմ, բայց արդեն գարունա հաստատ կսարքեմ ու հաջորդ գալուց անպայման կհրավիրեմ արդեն դրսում սիրուն մաղալի մոտ։ Մեզ չէ, մեզ Սունդուկյան թատրոնի արտիստներին հրավիրեք, նրանք սիրում են խնջույքներ անել։ Գալիս են, գալիս են, արդեն եկել են, արդեն եկել են, օգնել են շինարարական աշխատանքների ժամանակ։ Շինարարական չէ, բայց եկել են, երեխան ծնվելուց եկան, ուրախացանք, շատ լավ անցավ, բայց մաղալ չունեմ, կմտնենք տուն։ Հա, երևի այնտեղ եք վառում կրակը։ Այո, այո, հա, այն հին հայկական ձևերով, քարերով։ Ռոման, իսկ հարևանություն անում եք, տեսնում եմ դիմացը էլի շունտ է, սա երևի ապրում են, բայց այս կողքը կարծես չեն ապրում։ Երկու ներքևի հարևանները կան, էլի շատ լավ հարևաններ են, կողքի հարևաննա, շատ լավ հարևան ունեմ, այս մի կողքը միայն հարևան չունեմ, բայց ընդհանուր լավ է, լավ տեղ է, ընտանիքներով, շատ լավ է։ Գազ, ջուր, կոյուղի եւ այլն, ամեն ինչ կա, կոմունիկացիաները կա։ Գազից բացի, ճիշտ է ասել են, այս տարի պետք է գազը լինի, բայց գազն էլ չեմ ուզում, որովհետեւ հիմնականում ամեն ինչը արել եմ էլեկտրական, ջուրը, հոսանքը։ Արեմ արևային այնտեղ սարքավորում է, հա, դրած, արել եմ տակածում։ Այո, այո, այս տարի եմ դրել, Սուրջ ջան։ Որոշել եմ ամեն ինչ, որ լինի էլեկտրական տան մեջ։ Լավ, քաղցած ենք, ինչ եք այսօր պատրաստելու, Ռոման, ինչպիսին եք դուք խոհանոցում։ Խոհանոցում շատ լավ եմ, սիրում եմ խոհանոցը, հաճախակի եմ պատրաստում։ Սուրջ ջան, այսօր ես Վահե Շահվերդյանին, քո հայրիկին խոստացել էի, որ անպայման պիտի սարքեմ քյալագյոշ, ցավոք չկարողացա հասցնել, ճիշտ է, մեր Սիսիանին։ Իսկ ասում, որ չմերժենք, վերջի հաղորդումներից մեկում մեզ համար պատրաստեցին քյալագյոշ։ Հա, հետևել եմ, գիտեմ, բայց խոստացածս կատարեմ։ Իս տարբերվում է ձերը պատրաստածից։ Ամեն դեպքում մենք ասում ենք Սիսիանի քյալագյոշ, ճիշտ է, ինքը արմատներով Վանի խաշ են ասում, Վանա խաշ են ասում, բայց փորձեմ, տարբերությունը։ Ռոման, դուք Սիսիանից եք։ Ծնունդով Սիսիանից եմ, այո։ Որքան ժամանակ եք այնտեղ ապրել։ Մինչև 5-րդ դասարան։ Շատ է տարբերվում Սիսիանի խոհանոցը Երևանի խոհանոցից, ինչով է առանձնանում։ Չգիտեմ, այնտեղի հոմն ու հոտը ուրիշ է, թե միշտ եղել է, ասենք, այդ գյուղի ուտելիքները, դրա համար է համով եղել, բայց ամեն դեպքում մինչև օրս էլ ինքը տարբերվում է, այն որ մաման գիտի, մենք այդ Սիսիանի այդ ճաշերը սիրում ենք, միշտ պիտի սարքի ու ուտենք։ Ճաշեր կան հատուկ Սիսիանի, գնաք Սիսիան մի օր նկարահանում կատարենք։ Անպայման, մեծ սիրով կգնանք։ Ձերոնք հիմա այնտեղ են ապրում, Սիսիանում են։ Չէ, մի տարիա բոլորս տեղափոխվել ենք արդեն Երևանում։ Շատ լավ։ Գնումներ պիտի կատարենք, չէ՞։ Իհարկե։ Ես առաջարկում եմ միասին հիմա մեկնենք Գուրմենիա Գաստրո Մարքետ, գնումներ կատարենք եւ վերադառնանք։ Գնացի։ Բայց ես մի տեսակ ինչ որ բան եմ ուզում ձեզ համոզել, պատրաստեք, չգիտեմ, ճանապարհին երևի կորոշեն։ Խնդիր չկա։ Կրակ չենք վառելու, եթե կրակ ենք վառելու, մտածեմ ինչ կլա, եթե չէ, խոհանոցում ենք ամեն ինչ պատրաստել։ Ճանապարհին կասես, ինչ ուզում ես, ինչ կանենք։ Դե գնացինք։ Ստե բան ցանած չէ՞ մեռա տրորելով։ Չէ, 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 բայց շատ փափուկ էր հողը։ Հա, այս անցած տարի եմ ցանել։ Հիմա դու պետք է արդեն մի խոսքով գյուղատնտեսական լուրջ աշխատանքներ կատարես։ Հիմնական իմը տարված եմ բիբարով։
կծու։ Հա, այն ալապինյո բան թե աճացնում։ 7-8 տեսակ ունեմ, ստեղ բանը փորձում եմ, ստեղ չի աճում։ Բայց իրան բաներ կսարքեմ, ամեն դեպքում ինքը բանի մեջ աճում, այս ինչեր ամանների։ Բայց ծիրան բան եւ այլն քաշում ես օղի հետո։ Չէ, մի հատ մարդ կա, նախքին տիրոջն եմ տալիս, որ հա բանը հավաքվում է։ Դե չեմ քաշում, հավաքում լցնում եմ մի հատ մեծ աման, զանգում եմ գալիս տանում է ինքը քաշում է։ Ես չեմ կարում քաշեմ։ Բայց լավ, որ թատրոնում ներկայացում չլինի, դու ստեկ կմնաս, չես էի իշտ։ Հա, իրոք շատ լավ է այդ հողի հետ շփումը։ Սուր, էս Էմորոսմա ես չգիտեի տուն կունենամ մի օր սեփական թե չէ։ Կարող եւ կվարծիրա ունենայի, բայց էս Երևանին այս քանից աճացրել է ու այն նպատակով, որ տուն ունենամ սեփական տան Բաքու։ Հա, անպայման իմ սեփական տան Բաքում լինի էս։ Էս ի՞նչ է բան, արևային է տեղը։ Արևային բաներն է, հա։ Բայց ջուրն էլ է ոնց որ հատական։ Ջուրն էլ, ջուրն էլ, էս ներքևը։ Դու ուզում ես անկախանաս լրի։ Հա, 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 ստեղ կտրվելու տեղ կա, լրիվ առանձին, տենց կիսատ պրած սարք 5 ոչի։ Որ թատրոնի աթորներն եք վերել։ Էս չգիտեմ որ թատրոնի, հարևանս անվիր է, 5 բաներ եմ հավաքում, 5 իրեր։ Ահա, հիմա պետք է հասկանանք ու մեքենայով գնանք։ Ես նախընտրում եմ օրինակ այդ փոքր մեքենայով գնանք, ինչու, որովհետև երևի թե շատ քիչ է վառելիք, չէ՞, ծախսում։ Համաձայն եմ, շատ քիչ է ծախսում, բայց երեքով կտեղավորվենք։ Չէ, չի եղե փորձոր Սունդուկյանի դերասաններով երեքով ինչ որ տեղ է գնացել այդ մեքենա։ Եղել է, Վրաստանում է եղել։ Վրաստան։ Վրաստան։ Հայաստանից Վրաստան է գնացել 3 հոգու։ Ես, Անդրանիկը, Զաքարյան ու Անդրանիկը ոնց է տեղավոր այդ։ Մի կերպ։ 2 մետր է Անդրանիկը։ Լավ, չնայած այդ ծախսեն խոսում, Դավիթի մեքենան է շատ քիչ ծախսում, չի ծախսում ոչ մի բան։ Դե բայց առաջարկում եմ այս մի մեքենայով գնանք։ Չէ, այս ճանապարհի համար ինձ թվում է ամենահամապատասխան մեքենան ձեր մեքենան է։ Գնացինք, չնայած որ շատ է վառելիք երևի ծախսում։ Դե ոչինչ։ Այդ գնացինք, տեսնենք որքան ժամանակում կհասնենք Գուրմենիա Գաստրոմարկետ Թումանյան փողոց։ Որսի գնալու ավտոյա։ Ահա, հենց հատուկ են որ Ռոման, հա ջան, եթե առավոտյան գնում եք քաղաք, արդեն ցերեկը ճաշի տուն չեք վերադառնում, կարծում եմ, թե լինում է որ վերադառնում եք երեկան կրկին գնում ներկայացում խաղալու։ Նայեք, թատրոնում եթե առավոտյան փորձեր ա լինում, ըհը, գոնե մի 2-3 ժամ լինում ա, միշտ անպայման գալիս եմ տուն։ Մի ժամանակ չէի գալիս, ուր ջան, որ ճիշտ ասեմ, այդ ընթացքում թատրոնում ընդմիջում էի անում, բայց հիմա արդեն գալիս ես տուն կնոջ երեխայի հետ, ինչ է մի քիչ երեխային։ Համուսանալուց հետո ձեր կյանքը փոխվեց։ Հա, լրիվ փոխվել է ու շատ լավ է այդ։ Ճիշտ ասում են, որ շուտ ամուսնանայիր, բայց չէ, մի քիչ ուշ եմ ամուսնացել, բայց դժգոհ չեմ, ամեն ինչ շատ լավ է։ Պարզ է։ Ինչ գեղեցիկ է մեր Արարատը։ Ստեղից այս տեսարանն է լավ, ամեն անգամ, ամեն օր դե ստեղով գնում գալիս եմ, ամեն օր ինչ որ տարբեր է, յուրովի է։ Իրոք շատ սիրուն է։ Իսկ այս ճանապարհին այս այգիները ինչ են, ծիրաններ, հա՞։ Ծիրանի այգիներ են, ամառն է ստեղ շատ, հեսա գարունը արդեն գալիս է, սիրուն ծաղկում է ամբողջը կանաչ, խաղողներ ու ծիրան հիմնականում։ Ոնց որ ավելի շատ անում են ներքև։ Եվ լավ է որ խիտ բնակեցված չէ այս մասը։ Կարծես թե դեռ, որովհետև հավոր շարժ է զգացվում, որ մարդիկ շատ են գալիս քաղաքից դեպի այս կողմ։ Դե գնալով, չգիտեմ, ինքը շատ լավ տեղ է դառնում։ Ուսանք մի օր էլ թատրոն փոքրիկ կբացեք այստեղ։ Վայ աստված տա։ Կա այդպիսի միտք։ Չէ, որ ճիշտն ասեմ, չկա, բայց ոնց ստացվի, առաջ մտածենք։ Իսկ ինչպիսին է մշակութային կյանքը այսօր, ձեր գնահատական է Ռոման։ Հաճախում եք մյուս թատրոններ, թե սահմանափակում եք միայն մայր թատրոնով։ Չէ, ուղղակի անկեղ ժամանակ չի լինում,
հիմա, չգիտեմ, թե այս գործերի հետ կապված, որ համ թատրոն, փորձեր, ներկայացում, սերիալ, Նաև հանդիսավարությամբ եմ զբաղվում։ Չգիտեմ, հենց ազատ ժամանակ է լինում, փորձում եմ ինչ-որ մի բան անեմ, որ հաճախեմ անպայման։ Այս վերջի մի տարին ոչ մի բան չեմ հասցրել անեմ, հիմնական միայն իմ գործերն եմ հասցնում, զուտ հետո տուն էի կառուցում, այգի մշակ։ Այո, այո, տունը առա ու սկսեցի իմ ձեռքով սարքել, այգին մշակել։ Չգիտեմ, ամեն դեպքում դա էլ դու պետք է այգու հետ շփվես, ծառի հետ խոսաս, հասկանաս, չգիտեմ, այդ ճիշտ է։ Նկատեցի, որ մինչև այս մասը հասնելը ոչ մի մթերային խանութ չկար, խանութներ չկային, պաստորեն ստիպված մեքենայով իջնում եք բավականաչափ ներքև, որպեսզի գնումներ կատարեք։ Հա, շատ ճիշտ ես նկատել, Սուրճ ջան, բայց այն սկզբի մի 10-20 օրն էր դժվար, որ անթատ սովոր ենք, որ խանութը պետք է տան մոտ լինի։ Բակում խանութ պիտի լինի։ Հա, բակում տնից դուրս գաս, խանութի աշխատողին ասես, էս ինչ բանն է պետք, բայց հետո սովորեցինք, ամեն ինչը առնում ենք մի քիչ շատ, հա, հետո նենցա, որ ամեն օր տնից դուրս են գալիս աշխատանքի տուն, մի հատ հաց առնել է, էլ ամեն անգամ գործի գնալ գալուց հացը առնում ենք։ Ռոման, մեր հարթման այս հատվածում միշտ այս հարցը հնչեցնում ենք. Ինչը և ինչպես կարելի է փոխել մեր երկրում, որ մեր կյանքը, մեր հայրենակիցների կյանքը մի փոքր ավելի բարելավվի։ Նենց դժվար հարց է, որ չգիտեմ, Սուրճ ջան, այսօր մեր ազգը, մեր երկիրը իրար չեն սիրում, ոչ մեկ ոչ մեկին չի սիրում, ոչ մեկ ոչ մեկի ուրախությունով չի ուրախանում։ Ես հիշում եմ, այն ժամանակ մեկի այդ ուրախություն կար, բոլորս ի սրտե ուրախանում էինք, տխրություն էր, հետը հավասար այդ տխրությունը տանում էինք, փորձում էինք օգնել, ինչ-որ բան անել։ Հիմա մենք մեզ չենք սիրում։ Սակ չարացել ենք, հա՞։ Չարացել ենք, այո, մեկի այդ մի հատ լավ բան ա լինում, ասում են ինչ իր հետ եղավ, իմ հետ չեղավ, մեկի այդ մի հատ վատ բան ալնում, ասում են դե լավ, իր հետ ա եղել, իմ հետ չի եղել, այսինքն իմը չի։ Պիտի, չգիտեմ, նստենք, սպասենք մեր հետ լինի նոր, մենք էլ սկսենք ինչ-որ քայլ անելը։ Կարծում եմ, չէ, պիտի մեկս մեկին օգնենք, մեկս մեկին սիրենք, հարգենք, ամենաառաջին հենց որպես հայ մենք մեզ պիտի սիրենք, որովհետև ես հիշում եմ, ով գնում էր դուրս, իմանում էին, որ այ ներկայանում էին, որ իրանք հայ էին, լրիվ ուրիշ ձև էր վերաբերմունքը։ Հիմա, որ դրսում ասես, ասենք, չգիտեմ, թեկուզ Մոսկվայում ասես, հայմ տես մի ձևի են նայում, նույնը Վրաստանում, արդեն սկսել է փոխվել, մենք հայերս ուժեղացել ենք, ճիշտ է, մենք խոսում ենք, որ մենք շատ ուժեղ ենք, մենք հզոր ենք, մենք առաջինն ենք, բայց չենք անում, նենց ինչ-որ խոսում ենք։ Դրական լիցքեր միմյանց չենք հաղորդում, այլ նախանձի ագրեսիայի մթնոլորտը շատ է։ Շատ, շատ է, շատ։ Ես, այո, համաձայն եմ ձեզ հետ, Ռոման, իսկապես մենք մեկս մյուսի ուրախությամբ չենք ուրախանում, հաջողությամբ չենք ուրախանում, այլ վատ ենք վերաբերում այդ ամենին, նախանձը շատ է։ Ռոման, դե ինչ, սկսենք գնումները։ Սկսենք։ Գուրմենիա գաստրոմարկետը գտնում է Թումանյան 5-ը հասցեում, Աբովյան փողոցի վրա նույնպես կա Գուրմենիա գաստրոմարկետ, իսկ նրանք, ովքեր ցանկանում են օնլայն գնումներ կատարել, կարող են այցելել gourmenia.mk կայքը։ Զամբյուղ թե սայլակ։ Երևի զամբյուղ։ Զամբյուղ վերցնենք։ Մնացնենք։ Դե, աչով հա երևի գնա։ Ահա, Ռոման։ Ահա, հաջան։ Ես չգիտեմ, ինչպես եք վերաբերում օրգանիկ սննդին, բայց Գուրմենիա գաստրոմարկետում ամենամեծ օրգանիկ բաժինն է, ամեն ինչ առաջարկում է, տեսնեք, խմիչք, նպարեղին, ամեն ինչ օրգանիկ է այս հատվածում։ Շատ լավ է, շատ։ Ինչ գնումներ ունենք անելու, կընտրեմ ասեք։ Մենք դե ոսպ պետք է առնենք, այն որ ոսպ արդեն ունենք, բերել եք։ Այո, ես ասացի, որ ոսպ բերել ենք, ուրիշ ինչ պիտի գրենք, կատնամթերք հարկավոր է մեզ։ Կատնամթերք ենք վերցնելու, թան ու կանաչի։ Դե եկեք ես կողմ։ Մեր բանջարեղեն մտնենք։ Ռոման, խնդրեմ ձեզ օգնության մոտեցան, գիտեք ինչ է գրված քաղաքը խոսում է,
Քաղաքը խոսում է մեր մասին։ Բաշնում կրուասաններ կան, ամենալավ կրուասաններն են։ Հիմա թանը վերցնում ենք ու Երևանում հոտն էլ շատ լավ։ Ոման մեզ հաց հարկավոր է։ Իհարկե, լավաշ ենք վերցնելու։ Մեզ թարմ լավաշապես։ Ես հիմա դիետայի վրա եմ, այնպես որ կրուասան չենք վերցնում։ Խնդրեմ, այս կողմ է լավաշը։ Ահա, լավաշը վերցնենք։ Թե վերցնենք կրուասան։ Կրուասանը ենք վերցնելու։ Չէ, չէ, վերցնում ենք։ Չէ, չենք վերցնում։ Լավ, ես ասում եմ, ինչև լավաշը ընտրեմ։ Ինձ համար պետք է։ Ես գիտեմ, որ ես համով եմ։ Գիտեք, Սուրենը որից է սիրում։ Չէ, չեմ ուտելու ես։ Լսում եմ։ Մրգային եմ սիրում, բայց չտալիս եմ մրգային։ Մրգային, մի հատ սրանից եք տալու, իսկ Դավիթը։ Այդ չգիտեմ։ Ահա, Դավիթը Սուրենը կասի, որից է սիրում։ Դավիթը չի սիրում այլևս կրուասան, չէ սիրում է իրականում, բայց ես ինձ ու Դավիթին բավական է։ Կիսենք, բանջարեղենի բաժնից ինչ-որ բան ունենք, լավաշը վերցնենք, Սուր ջան, ու Ռոման սունկ հա որոշեցինք ճանապարհին պատրաստել, խնդրեմ։ Ահա, դուք ընտրեք։ Վերցնենք մի քիչ։ Այս։ Եվ ես չեմ կարողանում անտարբեր անցնել, երբ որ չերի լոլիկ եմ տեսնում, կարող եմ, չէ՞ վերցնել։ Իհարկե։ Չերի լոլիկ, մի հատ է կծու պղպեղ։ Եվ մեզ ռեզիսկա։ Կարտոֆիլ ունեք, սունկը որոշեցինք կարտոֆիլով, չէ՞։ Ունենք։ Լցոնած կանենք։ Վերց։ Գնացինք դեպի դրամարկղ։ Գնացինք։ Ռոման, առաջի անգամ եք Գուրմենիա գաստրոմարկետում։ Հա, առաջ անգամ եմ։ Եվ ձեր գնահատականը։ Շատ լավ, շատ սիրուն, բարեհամբույր։ Դիմավորում են, սպասարկում են։ Ու ռուսան կարող եք վերցնել եւ աչ կողմում վայելել մեկ բաժակ, մեկ գավաթ սուրճով կամ թեյով։ Այդ տեսեք ինչ լավ է սուպերմարկետում։ Ահա։ Թարմ կրուասանով ու գեղեցիկ նստելով։ Եվ Ռոման Գուրմենիա գաստրոմարկետը ձեզ կուտակային քարտ է նվիրում։ Այսօր կուտակեք եւ գնումներ կատարեք կուտակված դրամով 7215 դրամ եւ թույլ տվեք վճարել Ռոման։ Չէ, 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 ինչու՞։ Լավ, այս անգամ ես վճարեմ։ Այս անգամ, լավ։ Ահա։ Կարող ենք կիսել հաշիվը։ Կիսել։ Չէ։ Ես վճարեմ։ Շնորհակալ եմ։ Ահա։ Կուտակեցիք դրամը։ Իհարկե։ Գուրմենիա գաստրոմարկետ, քո համեղ զամբյուղը։ Ռոման, ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճի սիրահարները գնելիս ոչ միայն հաճելիորեն կզարմանան բավականին մատչելի գնով, այլ նաեւ համային եւ օրակական բարձր հատկանիշներով։ Տորաբիկ ընկերությունը առաջարկում է 3-1-ում նոր կրիմի լատե սուրճը, որն առանձնանում է քիմքին հաճելի նրբահամությամբ եւ անկրկնելի բույրով։ Coffee Joy թխվածքաբլիթը իր արտադրման տեխնոլոգիայի եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Լեբո սուրճ 3 աշխարհամասերից սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ, մենք անպայման կմտենք։ Նորույթ հայկական շուկայում սավա մաքրող եւ լվացող միջոցներ, սավա սպասք լվացող հեղուկը հեշտությամբ կերացնի յուղային հետքեր անգամ սառը ջրում։ Ռոման, ընդհանրապես մաքրության հետ կապված ամեն ինչ առաջարկում է սավան։ Իդեպ, ինչն է կարևոր, նմանատիպ արտադրանքից կրկնակի անգամ մատչելի է։ Բացառապես եվրոպական հումքով, գերմանական տեխնոլոգիայով բարձրակարգ հայկական արտադրանք հարցրեք բոլոր խանութներում։ Սիրով նվիրում ենք։ Արդեն օգտագործել ենք, շատ շնորհակալ ենք։ Որակը, որակ ինչպեսի՞ է։ Շատ լավ։ Շարունակեք օգտագործել սավա մաքրող միջոցները։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա մանեզն ունի ընդգծված նուրբամ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս, ցանկացած աղցան սլաբադա մանեզով կդառնա նուրբ եւ համեղ։ Սլաբադա բուսարողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտ գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Իսկապես որակով ապրանքանիշը սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ, Սուր ջան, քո խոսքը եթե շարունակեմ, ասեմ, որ արդեն քանի տարի է մեր տանը միշտ օգտագործվում է այդ ձեթը, իսկ մայոնեզներից հենց սլաբադան։ Իրոք շատ համեղ է։
Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները, իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանեկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատու կամ եւ բուրգ հաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեր փոքրիկի համար։ Մոտ 30 տարի հայկական շուկայում եմ շատ որակով, իսկ ամենակարևոր շատ համեղ կարգախոսը հիշում եք Մարանիկի։ Անտրիալ հատիկ, համիգախնիկ, Մարանիկ։ Սիրով նվիրում ենք։ Շատ շնորհակալ ենք, մեր խոհանոցում մշտապես օգտագործում ենք, դե ոսպի համն էլ արդեն տեսանքը։ Անկրկնելի։ Շառնակենք։ Շառնակենք։ Մեզ միացավ ձեր լավագույն կեսը։ Անուշիկը իմ կիննա, իմ ընտրյալը, իմ կեսը, իմ համով Լիլիայի մայրիկը։ Բարի գալուստ։ Բարի ձեզ։ Եվ որքան ժամանակ է միասին եք։ Մի տարի ամուսնացած ենք։ Մեր ամուսնությունը շատ արագ եղավ ու թաքուն։ Հանությունից թե ընկերներից։ Բոլորից, նույնիսկ ընկերներս մի քանի ամիս հետո են իմացել, որ ես ամուսնացել եմ արդեն, անընդհատ այդ բարեմաղթական կար, ամուսնանայիք, դե շատ էին ասում։ Դե ես էլ ներկայացրեցի, որ արդեն ամուսնացել ենք, արդեն իրար հետ ենք ու որ ասում արդեն բալիկի ենք սպասում։ Դե Սուրճ ջան, ստեղծեցի իմ ընտանիքը։ Շնորհավորում եմ։ Մերսի։ Մենք քաղցած ենք։ Դե ես ինչպես խոստացել էի, սարքելու ենք Քյալագյոշ, Վանա Խաշնա, չգիտեմ, կարող է եւ Քյալագյոշ սարքում են տարբեր ձևերով, ես կոնկրետ սարքելու եմ մեր Սիսիանի ձևերով, ծնունդով Սիսիանից եմ, փորձեմ մեր ավանդական ինչ-որ ուտեստներից մեկը մատուցել ձեզ։ Խնդրեմ, սկսեք, մենք էլ ձեր կնոջ հետ մի փոքր զրուցենք, ձեր թույլ տվությամբ, եթե կարելի է, բայց դուք սկսեք գործել։ Ահա, բայց պիտի հարցնեմ, ինչ պիտի անեմ։ Հա, այսպես, հա։ Որովհետև ճիշտ ասեմ, ես Քյալագյոշը հիմա մի քիչ պատասխանատու է սարքելը, անկեղծ, ինչի համար, ինքը կարող է եւ շատ հեշտ է սարքում, ամեն ինչ մի երկու բաղադրիչ, հա, բայց ինքը այդ ընթացքը, այն մեկը, այն մեկի այդ համադրելը ճիշտ ժամանակին անելը, երևի այդ է համու հոտ տալիս։ Հիմա ինքը մամայի հետ խոսացել է, մեջ կա ամուր է։ Հա, բայց մամայի հետ խոսացել է, ասի ես ամեն առաջնի ինչ անեմ ու մամայի նկատին եք սկեսում։ Այո, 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 իմ մամայի։ Դե իմ ասա, սկզբից ինչ անեմ։ Սկզբում պետք է, հա, սոխարածը հետո ենք երկու բանաստան թանն ենք պատրաստում, Սիսիանում պատրաստում են չորաթանով, որը պետք է նախապես թրջել, մենք դա արել ենք, քանի որ դա մի քիչ ժամանակատար է, արդեն պատրաստել ենք, ավելացնելու ենք ջուր, այստեղ, հա, կարծես արդեն պատրաստ է, պատրաստ է թանը, ասակ ավելացնենք ջուրը։ Անուշ, դուք ինպես Սիսիանից եք։ Ոչ, ես գյումրեցի եմ։ Գյումրեցի։ Այո։ Իրար բավականին Իսանը որտեղից գրել, հա։ Ինձ, այո։ Փոքր ջուր ավելացնենք, ես արդեն։ Սունդուկյան թատրոնը Գյումրի թատրոնում հյուրախաղերի է, դուք Ռոմանին բեմում տեսակ, հա, այդպես է։ Մի փոքր այդպես չի, մենք իրար շատ վաղուց ենք ճանաչում, եթե 10 տարվա ընկերներ ենք, շատ մոտ մտերի ընկերներ ենք։ Այն որ ասում է տղամարդու կնոջ միջև ընկերություն չի, հնարավոր չի որ լինի, հա, այդ տարբերը։ Մենք ուզում ենք ապացուցենք, որ լինում է, այն էլ վերջում չստացվեց։ Չէ, միևնույնն է չստացվեց։ Այո։ Ես ձերքի հետ պատրաստ եմ, ավելացնում եմ ալյուր։ Ինչպիսին է խոհանոցում ձեր կինը, կարողանում է համեղ պատրաստել։ Ուշադիր, մայրիկդ նայում է։ Հա, չէ, շատ լավ, ես ասեմ, մայրիկի եփածներից հետո ընդհանրապես միշտ տենց է, կտրվելը մի քիչ դժվար է ու չգիտեմ, անընդհատ այդ համին է սովորում, այդ ուրիշ է, մամայի սարքածը ուրիշ է։ Բայց այդ առումով բախտը շատ է բերել, Անուշիկը համ կարում է մամայից իմանալ, որ ինչ եմ սիրում, ոնց եմ սիրում, ինչի հետ, ինչ ոնց, տենց է սարքում։
Համել դե ինքն է խոհանոցում շատ լավ, շատ համով բաներ է սարքում, այդ առումով վախտը շատ է բերել։ Անուշ, իսկ դուք նույնպես արվեստի բնագավառից եք, թե Արվեստի բնագավառից չեմ, բայց արվեստի մեծ սիրահար եմ։ Չնայած ինչ որ կապ ունեցել եմ որոշ ժամանակ առաջ։ Մասնագիտությամբ թարգմանիչ եմ, լեզվաբան թարգմանիչ, անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն, փոքր ուկրաիներեն, գերմաներեն, տարբեր լեզուներ։ Դանք է չուզ, չեմ նեղվում, ոչ մի լեզվից չեմ նեղվում։ Եվ որն է ռոմանի ամենալավ դերակատարումը ձեզ համար։ Իհարկե նաև կարող եք նշել ֆիլմերից, սերիալներից, բայց ցանկալի է որ թատրոնի դերերից նշեք ինձ համար ամենայն դեպս, քանի որ ես մի փոքր թատրոնի մարդ։ Թատրոնի դերերից երևի Կուկարաչան, որի մեջ ինքը Մորտալոյին է մարմնավորում։ Որպես լավ գիտեք կերպարները։ Այո, ես իրականորոշ դերերը բոլոր ներկայացումները գրեթե տեսել եմ, չէ՞, այս վերջին 10 տարվա ընթացքում գրեթե բոլորը տեսել եմ, երևի ամենատպավորիչը դա է, չնայած որ ոչ կարելի է կյանքը կապել արտիստի հետ։ Լուրջ էլ ես։ Մտածեմ։ Չգիտեմ, ես երևի թե ուրիշ որ մեկի հետ չկարողանայի կյանքս կապել, որովհետև համինքս եմ շատ սիրում այդ ոլորտը, հետնետ։ Իրեն հենց բեմում եմ ճիշտ է սիրահարվել, մենք վաղեմի ընկերներ էինք, բայց գրավեց իր ձայնը, մեկ էլ ձերքերը շատ էլ խաղի ժամանակ։ Ինչ էի խաղում, ինչ էի խաղում, ինձ էլ հետա գրավեց Շահվերդյանի բեմադրած ներկայացումը, Դաստայևսկու Ապուշը, որտեղ խաղում էի Եփանչին։ Ես դնեք դրա այո։ Լավ, հիմա ես չեմ հասկանում, Ռոման, դուք եք պատրաստելու թե Անուշ։ Բան, քննություն է ամեն անձնում, Սիսիանի ավանդույթները շարունակում, հա, հա, որովհետև իրոք Սիսիանում ճաշեր կան, որ շատ համով են, Սուրեն, ես ուզում եմ ասեմ, որ ես նաև ես հիմա Քյալագյոշը եփելով, ես քո պապային, իմ վարպետի, սենց ասած, պարտն եմ վերադարձնում, եղավ մի շրջան, որ ես Կիրովականում ներկայացման մեջ էի զբաղված ու մի ամիս մնացի հենց ձեր տանը, ու այդ ժամանակ դե ամեն թեմաներից շատ էինք խոսում, ճաշատեսակներից, դե միշտ Վայես Սուրենի չի ասում էր, օրինակ դու Սիսիանից ես, ինչ լավ բանկագիտ է, մտեղի լոբին շատ համով է, ասեցի լավ, ես խոստանում եմ, որ լոբով ճաշ կսարքեմ, այդ ընթացքում մամային ասեցի, լոբին ուղարկեց ու սարքեցի կերավ, շատ համով էր, շատ էր դուր եկել, հաջորդը, որ իրեն խոստացել էի, որ անպայման կսարքեմ, դա Քյալագյոշն էր, հիմա պարտքս վերադարձնում։ Շատ լավ, շնորհակալություն, եթե նոր գործողություն չունենք, ուղղակի ասեք ինչքան պիտի այսպես խառնենք։ Մինչև երա, պետք է անդադար խառնենք, որ չկտրվի, այնպես մի ասեր դառնա։ Մոտավորապես 20-30 րոպե մեր կխառնենք, խառնելու ենք, հետո ավելացնել ենք կանաչին, ցիտրոն ու արդեն նախապես խաշված մոսպը։ Լավ, ընդմիջենք եւ կշարունակենք, երբ որ 20 րոպե խառնենք։ Այո, հեռալից հետ։ Դե կանայք խառնելու մասնագետ են, էլի։ Տղամարդու ոգիները խոհանոցում եւ ամենուր։ Դες, բայց հաշ թամերաշ խապում եք, հա, 10 տարի ներսն արեցիք չդիմացակ։ Հա, դե մի ձևին ինձ լավ է, ամեն ինչ շատ լավ է։ Են բան չենք էլի, որ այս մարդու կնիկ չենք էլի, այդ շատ կարևոր է, հա, ինգերները։ Ինգերական այդ հարաբերությունները աշխատում ենք պահել, շարունակել, արդեն նոր հիմքերով։ Ռոմանը, որ բեմում տենց բաց տեսարաններ ունենում, մեկին պետք է համբուրի կամ… Չէ, տենց խանդատ չեմ։ Չէ, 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 մասնագիտությունը էլի թող բանան է, համբուրի բեմում ինչ է եղել վախում։ Նաև վստահությունն է փոխադարձ։ Ապրես, այ դրան էի սպասում ես, ես ինչքան ժամանակ է։ Իրականում տեխնիկա կա ոնց չհամբուրել, բայց այս հայ դերասանները տենց է տեխնիկան չեն օգտագործում, ասում են թող ամեն ինչ ռեալ է։ Հա, կարի տենց, բայց տենց սուտ է։ Եթե մի բան պետք իրական արվի, պետք վերապրեմ, վերապրեմ դա։ Կարաս վերապրես, որ համբուրվում ես, բայց եթե կա բնական ինչի, դես տանջվես, ուրիշ տեղ կվերապրես, չէ՞։ Ես Անուշը ասել եմ հետ եմ կյանքս կապել, հաջող։ Այդա։
Ես ճաշը սարքի, ես ճերություններ, առավելությունները բոլորը գիտեմ արդեն։ Այո։ Ասի ճաշը սարքում ես գնաս։ Լավ փորձում։ Եվ այսպես ուր հասանք, անցավ 25 րոպե։ Հա, արդեն սկսեցի գերալ մի փոքր, ավելացնենք ոսպը։ Ավելացնում ենք ոսպը։ Ուհու, շատ լավ։ Միշտ էսպես հնազանդ լսում է, ձեզ հնազանդ բարտեղ ինչ է, բայց հա։ Ոչ։ Հայ Միչալյանց հիմա եկեղեցիներում կարծեմ ես վերջես լսեցի, որ հանել են այդ տերեմ հնազանդը, փոխանել են համաձայն եմ, եթե չեմ, միգուցե սխալվում եմ, չգիտեմ, բայց այդ հնազանդ եմ տերեմ հասկացողությունը հանել են որոշ եկեղեցիներում, չգիտեմ ինչու։ Դե տեստում են հնազանդ ոչ նայա տեր, դրա համար հանեցի։ Ռոման, ինչու ցանկացաք լինել արտիստ։ Մասնագիտության ընտրության, հա, առաջ երբ որ կանգնացեիք, որոշում ինչու կայացեցիք այդպես։ Մամաս է շատ օգնել ինձ այդ հարցում։ Շատ էի սիրում մեր Մհեր Մկրտչյան, Կարփ Խաչվանքյան, ոնց ասեմ, մաման միշտ ասում էր, ասում է, երբ որ հեռուստացույցով իրանց էին ցույց տալի, համար այս սենց էին նայում իրանց, մնացածին սենց, հենց իրանք էին լինում էկրանում, հասկացա, որ մեջը սեր կա, 5-րդ դասարանում տարելա թատերական ստուդիա, Մետրո թատրոնում, որից հետո տեղ ավարտեցի, ընդունվեցի ինստիտուտ, գնացի բանակ եկա, ու այն ժամանակ ուրիշի կուրսում էի, բանակից հետո բախտ վիճակվեց, որ հայտնվեցի Վահես Ուրենիչի կուրսում։ Լավ, այդ արտիստական խաղի մեջ, բեմում, խաղալուց կամ ֆիլմերում, տեսախցիկի առաջ, ի՞նչն է ձեզ այդպես հրապուրում և դուր գալիս խաղալուց, Անուշի համար է հետարքիր կարծում։ Սիրում եմ, չեմ կարող պատասխանեմ կոնկրետ այդ հարց, շատ եմ սիրում ես դերասանությունը, շատ, այդ մասնագիտության համար, չգիտեմ, շատ եմ սիրում։ Զգում եմ ամեն ինչ, ամեն դերը, ամեն իր այն քայլը, համը, հոտը դերի, գիտեմ, զգում եմ։ Ես էլ օրինակ տեսախցիկի դիմաց, ինչ որ դիմակ եմ կրում և խաղում եմ իմ դերը, հաղորդավարի դերը, բայց դուք ինձ տեսախցիկից դուրս ճանաչում եք և գիտեք մի այլ անձնավորության։ Համաձայն եմ։ Ես էլ ձեզ երբ որ բեմում տեսնում եմ, ես հասկանում եմ, ես կարող եմ ձեր փոխարեն պատասխանել, այդ կախարդանքը, այդ բեմի միստիկան և այն կերպարները, որը որ կերտում եք, դառնում են հարազատ և կենսակերպ։ Այո։ Սուրեն ջան, հիմա ստեղ ավելացնում ենք ցիտրոնը։ Ես բարձր արվեստից եմ փորձում խոսել, դուք ցիտրոնը։ Դե ես համել ընթացքը փորձեմ ապահովել մեր հեռուստադիտողի համար։ Եվս 5-10 րոպե իրեն խառնում ենք։ Դուք խառնեք, ես Անուշի հետ շփվեմ։ Ձեր ամուսնու ուժեղ կողմերը որոնք են։ Ուժեղ կողմերը։ Չունի, բոլորը թույլ կողմերը, թե որոնք են։ Ինքնին ուժն է, ինքն իրենով։ Չէ, դա իր ուժեղ կողմերը, հասկանում եմ, որ ձեր։ Ուժեղ կողմը ինքը համբերատար է բոլորի հետ։ Կարողանում է ճիշտ կողմ որոշվել, երբ իրեն ոնց ու հետ ոնց պետք է լինի։ Շատ նպատակասլաց է։ Կարողացել է տուն ստեղծել և ապրում է բավականաչափ այսպես խոցելի մի վայրում, հա, չնայած արդեն ասացիք, որ խոցելի չէ, բայց ժամանակին այստեղ այդքան էլ անվտանգ չի եղել ապրելը, որքան որ հասկացա, հա։ Դե չգիտեմ, դու ասա։ Ինչ ասեմ, դե ասա, է։ Ասում էր սենց չի մեզ։ Ինքը կարողանում է ամեն տեղ հարմարվել, փորձել գտնել դրականը, ստեղծել է դրականը, դե… Բացական մարդիկ էլ ունեն, ես դրական եմ վերաբերվում, Սուր ջան, ոչինչ։ Բարձր, վերջ եսպես պիտի սպասենք ու խառնենք անդա։ Հիմա Անուշիկը խառնում է, նայք, սոխարածը ես նախորոք արել եմ, ինքը անում ես յուղով, սոխը պետք է առատ լինի, մոտավորապես ինձ թվում է պատկերացում կազմվում է, հիմա սոխարածը տաքացնում ենք, մենք սա տաքացնելու ենք, ու իրա մեջ անպայման մենք պիտի խառնենք ղավուրմա։ Շատ լավ։
խառնում եմ, դու սիրում ես, թե չէ։ Չէ, ես չեմ ուտի մսով, եթե կարելի ինձ համար առանց մսի մի փոքր, կես ափսե առանձնացեք։ Կես համար առանձնացնում ենք ու սոխարացի մեջ անպայման ավելացնում ենք ավուրմը, ավելի համովա լինում, ավելի լավա լինում։ Վերադարձանք, այնքան շփվեցինք, խոսեցինք թատրոնից, որ մոռացանք մեր հերոստատիտողին ասել, որ մենք այստեղից Գուրմենիա Գաստրոմարկետ հասանք 18 րոպե 39 նվարկյանում, իհարկե կանելու հետ կապված բավականին պտտվեցինք, որ կայանենք, նաև որոշել ենք կարտոֆիլ, չէ, տապակել և սունկ, բայց ինձ թվում է, այո, ինձ թվում է մենք կարող ենք հրաժարվել այդ ամենից, այստեղ ամեն ինչ պատրաստ է, բայց ես կարծում եմ, որ սրա կարիքը չկա, մենք կբավարարվենք Քյալակ յոշով, չէ՞։ Լավ, հաջորդ անգամ կհանդիպենք Սիսիանում, ուրեմն։ Սիսիանում մեծ սիրով, մի քիչ տաք, տաքանա եղանակը, ասում են այնտեղ շատ ցուրտ է, չէ՞։ Բայց հիմա կլիման փոխվել է, շատ տաք է, հիմա ես Սուրենի համար առանձնացնում եմ։ Շատ է, շատ է, շատ քիչ առանձնացրեք ինձ համար, կես ափսե, երբ որ արդեն… Ահա, փոքրիկ արկածա։ Երբ որ խառնելուս լնեք, կշառնակենք, լավ նկարանանեք։ Այո, ես կարող եմ օգնել։ Խնդրեմ։ Մենակ սենց մի քիչ խառնում ենք։ Կամ խառնեմ։ Խնդրեմ, այսպես խառնեմ։ Եվ ասեմ, հա, լինել թե չլինել, այս է խնդիրը։ Որն է ավելի։ Այս ընթացքում ես առիթից կօգտվեմ ու ղավուրման կխառնեմ։ Վերջ վերադարձեք, խառնենք, խնդրեմ։ Հա, դե սոսկայի խնդիր էր։ Ընդամենը։ Ընդամենը։ Մենք խառնում ենք ղավուրման։ Բայց Ռոման, ինձ համար շատ շատ եք առանձնացրել։ Ոչինչ, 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 ոչինչ։ Հիմա շատ համով ալինում, ես էլ սենց սող չեմ սիրում, մենակ Քյալակ յոշի հետ եմ սիրում սոխը, ուրիշ համա ունենում, հիմա ինք արդեն միացրել ենք տականումա։ Հարդ մասկս պարզել ենք, որ գազ չունեք, գազավիկացված չէ այս տարածքը, գազիվրա չի, ոնց որ։ Ես հին բաներ սիրում եմ։ Հին բաներ։ Հա, հին ապրանքներ, եղածներ, հա, հինը նորացներ, հիմա սենց փորձել ենք բալոնով գազ դնել, արդարացնում այրան։ Հոսանքով էլ կա, հիմա այս սոխարածը հոսանքով ենք անում, բայց դե գազ էլ ունենք։ Լավ, Ռոման, շարունակեք պատրաստել, ինձ մնում է և ձեզ, և մեր հեռուստադիտողին հիշեցնել, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.am կայքը, կարող են մեզ հետևել մեր ինստագրամյան էջում, Telegram-ում, TikTok-ում, ինչու ոչ։ Մի խոսքով, խոհանոցում ես վստահ եմ ամեն ինչ պարզ է, խառնելու եք, չէ, ընդամենը և վերջ։ Խառնելու ենք ու արդեն վերջ, մնում է լճոր լավաշը փրթել ու լցնել ու վայելել։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Այո։ Ստացվեց, որ դու սարքեցիր էլ, բայց ես այս սունկը կարելի էր երկու հատ կտրտել, սենց բալզամիկ սոուսով։ Էդի հեսա շուտ մեր դանը։ Բայց ինքը արագ ալինում, մի 20 օրում պատրաստա լինում։ Չէ, Քյալակ յոշը շատ էլ է։ Ես եք անգնեմ։ Չէ, չէ, նստի, նստի, դու նստի։ Մի տեսք շատ պաշտոնական է, դե սկսենք։ Սկսում ենք, Սուրճ ջան, առաջինը ընթացքը ցույց տամ, 4 լավաշը։ Այսպես։ Հա, ես անեմ այդպես։ Ահա, խաշի նման այսպես։ Բայց դու քիչ ես ըստ ցանկության, հա, ով ինչքան է սիրում։ Հիմա սա փորձում ենք, այն որ քիչ սարքել։ Սա անուշկի համար եմ սարքում, ինքը քիչ է սիրում։ Այսպես ճաշը, արդեն եփած ոսպով։ Սխտոր չկա, չէ՞։ Չէ, բայց կարելի է, եթե ցանկություն կա, կարա եւ սխտորել լցնեն։ Սրան մի փոքրիկ ինչ ուշադիր նա։ Հնակեցնում ես, այդքան ինչ շատ-շատ է, երկուր շերեպ երևի հերիքը։ Ինքը չէ, թե չորոտ ես ուզում։ Հա, չորոտ եմ ուզում, չորաթանա, չէ, ինքը։ Ես պիտի սոխարած, չէ, ավել ասում։ Սոխարած, հիմա նայ, քանի որ դու միսը չես սիրում, հա, դուք մսով տարբերակը։ Ոնը առանձինն է, մերը մսով տարբերակը, համ միսն է, համ սոխը, այսպես։ Ղավուրման։
Կամ դալ։ Սիսյանի տարբերակով, հա? Էս Սիսյանի տարբերակով։ Ու վերջես մեր հաղորդման մեջ ուրիշ տարբերակով են պատրաստը, իմս հա, լավ, այսպես խիտ էլա։ Մի քիչ հովանակը համտեսենք, լավ։ Իհարկե, խնդրեմ, նստենք։ Եվ այստեղ ավելուկ ավելացավ սեղանին։ Այո, էլի մեր Սիսյանի ավելուկն է, ավելուկի սալատ են ասում, ու Սիսյանի բոխին է, որ մենք միշտ այս ճաշի հետ թթուները են, որ պետք է շատ լինի։ Այս այսքան չորած պանիր, հա։ Չորած պանիր։ Դե Անուշի կարի։ Եկա։ Դե բարի գալուստ, մեզ բարի ախորժակ։ Շատ ուրախ եմ, որ սենց նպատակներիցս մեկը իրականացավ, Սուրջան, պապայի հետ կապված։ Շնորհակալություն։ Ու մեր երկրի, մեր հայրենիքի համար խաղացում։ Միշտ սիրենք իրար ու սիրով լինենք։ Ուխ։ Դե բարի ախորժակ, շնորհակալություն, որ պատրաստեցիք մեզ համար։ Ահա, հիմա փորձենք։ Հիմա փորձում ենք։ Որ սխտորը լավելացնենք, լրիվ խաշա։ Դե սխտորը դե։ Բայց դες ուտելու տարբերակը նաև կա, որ սենց լավաշով են, չէ՞, վերցնում ուտում ոչ թե քթալով, բայց այդ շատ-շատ կլինի։ Այս սխտորը լեն անում։ Եկե դիտեք աղը դունայի, աղը։ Չէ, լավ է, ես անալու եմ սիրում։ Իսկական լավ է։ Ուստի չգիտեմ, քյալա գյուշը մեր սոխը, սոխառածը ինձ մի ձևի շատ եմ սիրում։ Ինձ սոխառած չեմ կարում ուտեմ, բայց քյալա գյուշը մեր շատ լավ է։ Ու մեր ավելի շատ Համլետ ես ուզում խաղաս, թե Օթելլո։ Թե Իագո։ Իագո։ Հա։ Հա։ Բարձ։ Հա, բաբշե, թե տարքիրա, որ Շեքսպիրը Օթելլո է գրել այդ պիեսանը, Իագո պտիլն է։ Իագո, հա։ Իագոյի շուրջը։ Ջան։ Հա, դու լես համաձայն սուրույ ասացիդ, հա։ Շնորհակալություն, շատ համեղ էր, և մենք գնացինք, դուք ինչ եք անելու։ Ձեզ էլ շնորհակալություն, հաջողություն, դե մենք հսա որոշենք։ Մի բան կան։ Ցտեսություն։ Ընդրեմ նորից համեցեք, սեսություն։ Մենք էլ մեր պարտքը կատարեցինք, Վահե Սուրեն ինչի առաջ։ Չէ, չտուս։ Я не сладкий совсем, я созрел для решений. Притворяться устал от таких отношений. Натуральный во всем, и таким будет ужин. Я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай. Мужику нужен настоящий ужин. Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիգ։ Գուրմենիա Գաստրոմարկետ, քո համեղ զամբյուղը։ Սավա, խնայեք ձեր ժամանակը, օգտագործեք բարձրորակ մաքրող միջոցներ։ Arabica cappuccino. Enjoy rich and creamy foam with choco granule. Torabica cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Դե ինչ սա էլ քյալագյոշը Սիսյանի տարբերակով։ Ինչպես եւ հաղորդման շրջանակներում խոստացանք, եղանակները տականալուն պես կմեկնենք նկարահանումներ իրականացնելու Սիսյանում։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։